Մամուր ընտանիք ունենալու, պետությունը զորացնելու պարտադիր պայմանն է, լինել օրինապաշտ քաղաքացի և օգտագործելով այս հաղորդաշարով տրված իրավական գիտելիքներն ու խորհուրդները, իրացրեք իրավական պետություն ունենալու արժանապատիվ ապրելու ձեր սահմանադրական իրավունքը։ Հաղորդաշարի հեղինակային իրավունքը պատկանում է հայր, որդի, դուստր, Լևոն, Տարոն, Լարիսա, Բաղդասարյաններին։ Ողջույն, եթերում օրինապաշտ քաղաքացի հաղորդաշարն է։ Այսօր իրավական հարթակում կքննարկենք ամենատարածված գործարքը՝ պարտքով գումար տալը։ Պարտքով գումար տալը գոյություն ունեցել դեռևս 5 Եգիպտոսում, Բաբելոնում։ Այդ ժամանակ գումարը չվերադարձնելու համար որպես տուժ կիրառվել է պարտապանների ստրկացումը։ Պարտքով գումարի գործարքներ կնքվել են նաև հին Հունաստանում և հին Հռոմում։ Սակայն նշված գործարքները հիմնականում օգտագործվել է այն դեպքերում, երբ անձը հնարավորություն չի ունեցել բերք ստանալ, որից դրդված էլ պարտքով գումարը վերցրել։ Հայաստանի իրավական պատմությունն ուսումնասիրելիս չենք կարող ուշադրության չարժանացնել Մխիթար Գոշի դատաստանագիրք աշխատությունը։ Մխիթար Գոշի սահմանած կանոնագիրքը թույլ է տվել ինչպես պարտքով գումար վերցնել, այնպես էլ դրա ապահովման համար գրավ վերցնել։ Այսօր պարտքով գումար տալու և վերցնելու հարցը կարգավորվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով։ Օրենսդրությունը նման գործարքի կնքման համար նախատեսում է երկու տեսակի պայմանագիր՝ փոխառության պայմանագիր և վարկային պայմանագիր։ Սկզբում եկեք խոսենք փոխառության պայմանագրից։ Փոխառության պայմանագրով մեկ կողմը մյուս կողմի սեփականությանն է հանձնում դրամ կամ տեսակային հատկանիշով որոշվող այլ գույք, իսկ փոխառուն պարտավորվում է փոխատուին վերադարձնել միևնույն գումարի դրամ կամ փոխատուից ստացված գույքին հավասար քանակի և նույն տեսակի ու որակի գույք։ Այսինքն, մեկ անձը մեկ այլ անձի տրամադրում է որոշակի գույք, իսկ մյուս կողմն էլ պարտավորվում է վերադարձնել այդ գույքը։ Նշված գործարքները կարող են կնքվել ինչպես ֆիզիկական, այնպես էլ իրավաբանական անձանց կողմից։ Փոխառության պայմանագրով պարտադիր չէ, որպեսզի գույքը լինի միայն դրան, այն կարող է լինել նաև այլ գույք։ Փոխառությունը կարող է լինել ինչպես անտոկոս, այնպես էլ տոկոսով։ Այսինքն, պարտք տվողը կարող է պահանջել, որպեսզի իրեն վճարեն տոկոսներ իր կողմից տրամադրված գումարի օգտագործման համար։ Այն դեպքերում, երբ պարտքով գումար տալը կրում է պարբերաբար բնույթ, ապա նշված գործառնությունը դառնում է ձեռնարկատիրական գործունեություն և ենթակա է լիցենզավորման։ Անդրադառնալով փոխառության պայմանագրի տոկոսներին, պետք է նշեմ, որ փոխառության դեպքում տոկոսի չափը չի կարող գերազանցել Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմի սահմանած բանկային տոկոսի հաշվարկային դրույքի կրկնապատիկը։ Այսօրվա գործող կարգավորումներով բանկային տոկոսի հաշվարկային դրույքը կազմում է 12%, ուստի փոխառության պայմանագրի տոկոսի չափը չի կարող գերազանցել տարեկան 24%-ը։ Փոխառության պայմանագիրը կարող է կնքված համարվել բացառապես այն դեպքում, երբ գույքը փաստացի տրամադրվել է, իսկ մյուս կողմն էլ ստացել այն, և դա հավաստվում է կամ ստացականով, կամ փոխառության պայմանագրով։ Կարող են լինել դեպքեր, երբ անտոկոս փոխառության պայմանագրից ստացվում են տոկոսներ։ Այն դեպքում, երբ պարտավորությունը ոչ պատշաճ է կատարվում, պարտքով գումար տվողը իրավունք է ստանում պահանջելու տոկոսներ սկսած պարտավորության խախտման օրվանից։ Օրենսդրությամբ առկա են փոխառության այլ տեսակներ, որոնք պետք է կնքվեն հատուկ պահանջների պահպանմամբ, սակայն դրանց չենք կանրադառնա, քանի որ դրանք օգտագործվում են հատուկ դեպքերում։ Շատ են դեպքերը, երբ փոխառության պայմանագրի արդյունքում առաջանում են դատական վեճեր։ Նշված իրավիճակում անհրաժեշտ է հիշել, որ պարտավորությունը պատշաճ կատարելու հանգամանքը պետք է ապացուցի այն կողմը, որն այն կատարել է։ Այսինքն, փող տվողը պետք է ապացուցի, որ ինքը փողը տվել է, իսկ փող ստացողը պետք է ապացուցի, որ ինքը փողը վերադասրել է։ Ուստի, այս ամբողջ գործընթացներն իրականացնելիս անհրաժեշտ է ունենալ գրավոր հավաստումներ։
Նախկինում մենք անդրադարձել էինք գործարքի ձևին, սակայն հիշեցնեմ, որ բանավոր կնքված փոխառության պայմանագիրը որևէ իրավաբանական ուժ չունի և չի կարող ապացուցվել վկաների ցուցմունքներով։ Գործող օրենսդրությունը սահմանում է նաև փոխառության պարտավորության պարտքի նորացում։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Կողմերը կարող են համաձայնվել առողջարկից, գույքի վարձակալությունից կամ այլ հիմքերից ծագած պարտքը փոխարինել փոխառության պարտավորության, որը շատ ժամանակ էլ հենց տեղի էր ունենում։ Փոխառությանը նման, սակայն իր բնույթով ավելի առանձնատու գործարք է հանդիսանում՝ վարկային գործարքը։ Վարկին անդրադառնալիս ցանկանում եմ մի կարևոր նկատառում անել։ Վարկ կարող է տրամադրել բացառապես Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի կողմից լիցենզավորված կազմակերպությունը։ Սա իրականում մեծ խնդիր է առաջացնում իրավապահ համակարգում, քանի որ առկա են մի շարք քրեական գործեր, երբ քաղաքացիները տուժել են դիմելով Կենտրոնական Բանկի կողմից չլիցենզավորված ինչ-որ սուբյեկտների և փորձել են վարկ ստանալ, սակայն վերջում դարձել են խարդախության զոհ։ Ուստի, որպեսզի չդառնա խարդախության զոհ, մինչև վարկ ստանալը Կենտրոնական Բանկի կայքից հավաստիացեք, որ նշված կազմակերպությունը հանդիսանում է լիցենզավորված կազմակերպություն։ Այժմ եկեք անդրադառնանք բուն վարկի գործարքին և հասկանանք, թե ինչ է այն իրենից ենթադրում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգիրքը սահմանում է, որ վարկային պայմանագրով բանկը կամ այլ վարկային կազմակերպությունը պարտավորվում է պայմանագրով նախատեսված չափով և պայմաններով դրամական միջոցներ տրամադրել փոխառուին, իսկ փոխառուն պարտավորվում է վերադարձնել ստացված գումարը և տոկոսներ վճարել դրանից։ Այստեղ պետք է ուշադրություն դարձնել օրենսդրի պահանջներին։ Վարկ կարող է տրամադրել բանկը կամ այլ վարկային կազմակերպությունը։ Վարկ ստացողը պետք է վճարի տոկոսներ։ Այսինքն, վարկ կարող է տրամադրել բացառապես լիցենզավորված կազմակերպությունը և վարկը չի կարող լինել անտոկոս։ Վարկի էությունն իրականում որպես բիզնես գործընթաց դիտարկելիս կարող ենք արձանագրել, որ լիցենզավորված կազմակերպությունը վաճառում է ապրանք, որը նշված իրավիճակում գումարն է, իսկ ապրանքի արժեքը այն տոկոսներն են, որը ստանում է այդ լիցենզավորված կազմակերպությունը։ Վարկերն ըստ իրենց նպատակային նշանակության դինում են տարբեր տեսակների։ Օրինակ, մեքենա ձեռք բերելու համար, ընթացիկ ծախսեր կատարելու համար, բիզնեսում ներդրում իրականացնելու համար, անշարժ գույք գնելու և այլ գործողություններ իրականացնելու համար։ Որպեսզի վարկը չդառնա չարիք մարդու համար, ուստի մինչև վարկ ստանալը անհրաժեշտ է իրականացնել մի շարք գործողություններ, մասնավորապես ամենաառաջնային գործողությունը դա հաշվարկ իրականացնելն է։ Հաշվարկի արդյունքում վարկ վերցնողը պարտավոր է հասկանալ, արդյոք ինքն այդ ապրանքը կարող է վերցնել, թե ոչ։ Որպես օրինակ, եկեք համեմատական անցկացնենք խանութից ապրանք գնելու հետ։ Եթե խանութից ցանկանում եք գնել ապրանք, որի արժեքը 1000 միավոր է, բայց ձեզ մոտ առկա է 500 միավոր, կարող եք արդյոք այդ ապրանքը գնել։ Իհարկե ոչ։ Նույնը վարկի դեպքում է։ Պետք է հասկանալ, արդյոք ես յուրաքանչյուր ամիս կարող եմ վճարել այդ ապրանքի դիմաց, թե ոչ։ Եթե ոչ, ուրեմն չպետք է վերցնեմ, անկախ նրանից վարկատու կազմակերպությունը տրամադրում է դա ինձ, թե ոչ, քանի որ դա հետագայում առաջացնելու է մի շարք բացասական հետևանքներ, որոնց դեռ կանդրադառնանք։ Հաջորդ կարևոր պայմանը դա վարկը ըստ նպատակին ծառայեցնելն է։ Այսօր Հայաստանում մեծ խնդիր կա, երբ վարկ են վերցնում շահումով խաղերի համար, ստացված վարկը ծախսում են այլ հաճույքների վրա կամ օգտագործում են նմանատիպ այլ գործողություններ իրականացնելու համար։ Եկեք անդրադառնանք վարկի իրական նպատակին։ Վարկը միշտ ծառայում է իր նպատակին, եթե այն ճիշտ է օգտագործվում։ Մնացյալ բոլոր դեպքերում վարկը դառնում է խնդիր ու չարիք, բխող բոլոր բացասական հետևանքներով։ Վարկը պետք է լինի ներդրում, այսինքն անձը պետք է վարկային պայմանագրով ստացված գումարը ներդնի ինչ-որ բանի մեջ, օրինակ գույք ձեռք բերի, բիզնեսում ներդնի և այլ գործողություններ իրականացնի, որպեսզի իրականում ունենա ինչ-որ պահպանված արժեք։ Եկեք քննարկենք այն վարկերը, որոնք մենք ցանկանում ենք ներդնել բիզնեսի մեջ և դրանից ակնկալում ենք շահույթ։ Ճիշտ ներդրման արդյունքում վարկով ստացված գումարը աշխատում է և բերում է եկամուտ։
Նշված իրավիճակում ստացված միջոցներն առաջինը պետք է օգտագործվեն որպես վարկի մարման միջոց, որից հետո նոր դիտարկվեն շահույթ մեզ համար։ Այս դեպքում կատարված ներդրումը դառնում է նպատակային և օժանդակում է բիզնեսի զարգացմանը։ Այն դեպքում, երբ ստացված եկամուտը անձի կողմից օգտագործվում է որպես շահույթ և չի վճարվում վարկատույի պարտքը, այդ դեպքում անձը դառնում է ոչ պատշաճ վարկառու և ստանում է հարվածներ վարկատու կազմակերպության կողմից, որն էլ հանգեցնում է վարկ վերցնողի համար բիզնեսի կործանման կամ արկագույքի կորստի։ Վարկ վերցնելիս միշտ պետք է կշռել ռիսկերը, թե գործող և թե ապագայում ծագող։ Ստացվող գումարը պետք է այնպիսին լինի, որպեսի անձի եկամուտները բավարարեն նշված ամենամյա վճարումների կատարման համար, այլապես անձը կհայտնվի անելանելի վիճակի մեջ և միշտ ստացված եկամուտը չի բավարարի վճարելու տոկոսները։ Բիզնեսում ներդնելիս միշտ պետք է իմանալ ակնկալվող եկամուտը և վարկի վճարման համար դուրս գրվող պասիվների մոտավոր հարաբերակցությունը, որպեսի ամբողջ ստացված եկամուտը չուղվի վարկի մարմանը։ Յուրաքանչյուր ապրանք ձեռք բերելիս էական դերակատարում ունի ապրանքի գինը, իսկ նշված դեպքում դա վարկի գինն է։ Վարկի գինն արտահայտվում է բանկին վճարվելիք տոկոսով, սակայն վարկի իրական արժեքը դա չէ։ Շատերդ լսած կլինեք փաստացի տոկոսադրույք արտահայտությունը, սակայն քչերը գիտեն, որ սա հենց վարկի իրական արժեքն է։ Սրան մեջ են մտնում բոլոր այն ծախսերը, որոնք կապված են այդ վարկի հետ, որն անձը պետք է կատարի ապագայում։ Այսինքն, վարկի իրական արժեքը հասկանալու համար պետք է ուշադրություն դարձնել փաստացի տոկոսադրույքի չափին, վերածել այն դրամային արտահայտության և տեսնել վարկի իրական արժեքը։ Վստահ եմ, որ երբեք խանութից չեք գնի ապրանք, որի գինը չգիտեք։ Նույնը վարկն է, միշտ իմացեք, հաշվեք, ճշտեք ձեր վարկի իրական արժեքը, նոր այն վերցրեք, որպեսզի հետագայում չհայտնվեք խնդիրների առաջ։ Շատ դեպքերում մարդիկ մտածում են, թե ապագայում վճարվելիք գումար է, մի բան կանենք կվճարենք կամ չենք վճարի, սակայն հենց այս մտածելակերպը հանգեցնում է անդառնալի հետևանքների հենց այդ մարդկանց համար։ Այժմ եկեք խոսենք վարկի տոկոսներից։ Փոխառության դեպքում, եթե հիշում եք, արձանագրեցինք, որ այն չի կարող գերազանցել տարեկան 24%-ը։ Վարկի գործարքի դեպքում այն այդպես չէ։ Վարկային պայմանագիրը չի սահմանափակում վարկի տոկոսը և հնարավորություն է ստեղծում կողմերին փոխադարձ համաձայնությամբ սահմանել վարկի տոկոսը, որն էլ կազմակերպությունների միջև հանգեցնում է մրցակցության։ Այսինքն, վարկի տոկոսը կամ վարկի անվանական տոկոսադրույքը առաջանում է առաջարկի և պահանջարկի արդյունքում և կարող է գերազանցել 24%-ը։ Խոսելով տոկոսներից, ևս մեկ անգամ անհրաժեշտ եմ համարում հիշեցնել, որ գոյություն ունի անվանական տոկոսադրույք և փաստացի տոկոսադրույք, և փաստացի տոկոսադրույքը իր մեջ բացի այլ ծախսերից ներառում է նաև անվանական տոկոսադրույքը։ Այժմ եկեք խոսենք բոլորիս հայտնի սև ցուցակներից, որոնք շատ սև են և այնտեղ ոչինչ չի երևում։ Առաջինը պետք է արձանագրեմ, որ իրավական հարթությունում սև ցուցակ հասկացություն գոյություն չունի։ Առկա է լիցենզարված կազմակերպություն, դա ակրավարկային բյուրոն է, որն ընդամենը հավաքագրում է ձեր պարտավորությունների վերաբերյալ տեղեկությունները, անկախ նրանից դուք այն պատշաճ եք կատարել, թե ոչ։ Վարկ ստանալիս վարկատու կազմակերպությունն իրականացնում է վերլուծություն, որի արդյունքում պետք է հանգի եզրակայության ձեզ տրամադրել վարկ, թե ոչ։ Նշվածի արդյունքում, իթիվս այլ հարցումների, վարկատու կազմակերպությունը հարցում է կատարում վարկային բյուրոյին, որտեղից ստանում է տեղեկություններ, թե վերջին 5 տարվա ընթացքում ինչ պարտավորություններ եք ունեցել և ինչպես եք այն կատարել։ Անհրաժեշտ է հիշել, որ վարկատու կազմակերպությունը իրավունք չունի ձեր վերաբերյալ հարցում կատարել վարկային բյուրոյին առանց ձեր համաձայնության։ Վարկային բյուրոյից տեղեկատվությունը ստանալիս վարկատու կազմակերպությունը գնահատում է իր ռիսկերը և որոշում է կայացնում տրամադրել ձեզ վարկ, թե ոչ, իսկ ռիսկերը գնահատում է վարկի դասից կամ ռիսկից ելնելով։ Վարկի դասը կամ ռիսկը որոշում է ըստ կատարված պարտավորությունների, որն էլ զտեղվում է ձեր վարկային պատմության մեջ։ Վարկի տրամադրման գործարքը կարող ենք համեմատական անցկացնել մեր կյանքում կնքվող տարբեր գործարքների հետ, որպես օրինակ եկեք քննարկենք այն շինարարի օրինակով։
Հրավիրել ենք շինարարի, ով պետք է իրականացնի շինարարական աշխատանքներ։ Նա ձեզ ցույց է տալիս նկարներ, որտեղ զետեղված են իր աշխատանքները և դուք հիացած եք նրա աշխատանքով։ Այդ ամենից հետո սկսում եք հետաքրքրվել այդ շինարարով և պարզում եք, որ վերջինս այդքան էլ լավ շինարար չէ և ինչ ձեզ ցույց է տվել միայն գեղեցիկ նկարներին։ Այդ շինարարի աշխատանքն իրականում շատ վատն է և ոչ ոք նրանից գոհ չէ և նա կատարում է շատ անորակ աշխատանք։ Հարց. Այդպիսի շինարարին կվստահեք ձեր գույքի շինարարությունը։ Վստահ եմ, ոչ։ Հիմա պատկերացրեք, եթե վերջին 5 տարվա ընթացքում անձը ունեցել է ժամկետան սպարտավորություններ, ինչու վարկատուն պետք է վստահի այդ սուբյեկտին, որ վերջինը սպարտավորությունները կկատարի պատշաճ։ Իհարկե լինում են դեպքեր, երբ անձը պարտավորությունը պատշաճ չի կատարում, ինչ որ հանգամանքներից ելնելով, սակայն վերջինիս նորից վարկավորում է։ Քանի որ այդ անձը ներկայացնում է բավարար հիմնավորումներ, որ իր պարտավորությունները կկատարի պատշաճ։ Այստեղից եզրակացություն, որ դասակարգված վարկ ունեցած լինելու հանգամանքը կարող է չհանդիսանալ խոչընդոտ վարկ ստանալու համար, և դասակարգված վարկի առկայությունը ընդամենը փաստ է, որն ուսումնասիրում է վարկատուի կողմից և համադրվում է մյուս փաստերի հետ։ Անդրադառնալով վարկային պարտավորությունների չկատարմանը, չեմ կարող չխոսել որոշ վարկ տրամադրող կազմակերպությունների անբարեխիղճ և ոչ պետականամետ վարկագծից, ինչպես նաև պետության ոչ ճիշտ քաղաքականությունից։ Այսօր խոսեցինք Մխիթար Գոշի դատաստանագրքից, երբ դեռևս վաղ անցյալում սահմանված էր պարտքով փող տալու գործարքը։ Սակայն չեմ կարող չնշել, որ դատաստանագիրքն ուղղակի արգելում է տոկոս վերցնել այն անձից, որն այդ տոկոսի գումարը չունի։ Արգելում է անձից վերցնել վերջին գույքը, նշված դեպքերում հողը, գործիքները և այլն, եթե անձը չի կարողանում վարկը մարել։ Նշված կարգավորումները նպաստել են, որպեսզի հնարավորություն տրվի անձին ջանք գործադրել և կատարել իր վրա դրված պարտավորությունները, քանի որ եթե անձը չաշխատի, տնտեսությունը չի զարգանա։ Այսօր մեր իրականության մեջ հանդիպում ենք մարդկանց, որոնցից վերցրել են վերջին կոպեկը, վերջին տունը, դարձնելով օրենքով բոմժ, վերցրել են բիզնեսը, զերկելով գումար աշխատելու հնարավորությունից։ Եվ ինչ ունենք այսօր։ Այսօր ունենք սնանկության դատարան, որտեղ քաղաքացիների ինքնասնանկության դիմումների մեծ հոսք կա, իսկ որոշ անբարեխիղճ անձինք օգտվում են այդ իրավիճակից և չարաշահում են սնանկության օրենքի բաց թողումները։ Պետք է փաստեմ, որ արտոնությունները չեն կարող կիրառվել բոլորի նկատմամբ։ Դրանք պետք է կիրառվեն բացառապես աշխատավորի նկատմամբ։ Եվ էական չէ, հողագործ է, բենզին ծախող է, իրավաբան է, թե հաշվապահ, խոսքն այն մարդկանց մասին է, ովքեր իրոք ջանք են գործադրում կատարելու իրենց պարտավորությունները։ Այստեղ հարց է առաջանում. ինչ անել։ Միանշանակ չեն կարող մեղադրել վարկատուներին այնքան, որքան պետությանը, քանի որ վարկատուն իր գումարի տերն է և ցանկանում է այն ետ ստանալ, քանի որ դա էլ իր հերթին տնտեսության զարգացման մաս է կազմում։ Բայց եկեք մի պահ պատկերացնենք, եթե վարկատուի համար սահմանվի հարկային մի շարք արտոնություններ, որի արդյունքում վերջինս ուղղակի նպաստի այդ բիզնեսի զարգացմանը, իսկ բիզնեսը աշխատելուց հետո վերցնի իր հասանելի գումարը և պետությանը վճարի պետության հասանելի հարկը, ով կտուժի այս իրավիճակում։ Իհարկե ոչ ոք, և կունենանք աշխատող բիզնես, ետ ստացված գումար և պետությանը վճարված հարկ։ Կամ մեկ այլ դեպքում եկեք պատկերացնենք գյուղացուն, ով հող է մշակում, ինչ է ստանում այսօրվա ծրագրերից։ Ստանում է էժան վարկ, ինչ-ինչ պատճառներով չի կարողանում վճարել այդ վարկը, քանի որ ջուր չի եղել, եղանակային պայմաններ են վատը եղել և նմանատիպ այլ մի շարք իրավիճակներ, իսկ պետությունը պահանջում է իր հարկը, վարկատուն իր գումարը, և ինչ ունենք, դրսից բերված ապրանք և չաշխատող տնտեսություն։ Արձանագրում եմ, պետությունն ունի պոզիտիվ պարտականություն օժանդակելու, և այդ օժանդակությունը պետք է լինի ռեալ, աշխատող, գործուն մեխանիզմներով։ Անհրաժեշտ է իրոք դնել մեխանիզմներ, որպեսզի գյուղատնտեսական վարկերը աշխատեն թե գյուղացու համար, թե վարկատուի համար և թե պետության համար։ Պետք է ևս մեկ անգամ շեշտեմ, որ խոսքը գնում է բացառապես այն վարկառուների մասին, ովքեր իրոք ջանք են գործադրում,
այդ իրավիճակից դուրս գալու համար եւ խոսքը չի գնում այն անձանց մասին, ովքեր վարկ են վերցրել եւ չեն ցանկանում վերադարձնել եւ որևէ գործողություն չեն անում այդ ուղղությամբ։ Այժմ եկեք անդրադառնանք իրավախորհրդատուներին եւ ֆինանսական խորհրդատուներին այդ գործարքների իրականացման ժամանակ։ Եթե ձեր վարկը սպառողական վարկ չէ եւ այն օգտագործվել է կոնկրետ նպատակներով, ապա միշտ ներգրավեք իրավաբանի եւ ֆինանսական խորհրդատուի, որպեսի հնարավորություն ունենաք զսպել ռիսկերը եւ գործել ձեր շահերից ելնելով։ Ամփոփելով արձանագրեմ, իրավունքը գիտություն է բարու եւ արդարի մասին։ Չպետք է իրականացնել 4 օրենսդրական քաղաքականություն, որի արդյունքում տուժում է աշխատող քաղաքացին։ Պետությունը պարտավոր է ստեղծել այնպիսի իրավական դաշտ եւ դրսեւորել այնպիսի քաղաքականություն, որտեղ աշխատող մարդը կունենա իր ուրույն տեղը եւ իր գործողություններով կնպաստի երկրի զարգացմանը։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։